Марзайни етерум лярат утян жаме, док дидуме к молораги глхавор тогаркуме баревдес. Я вас без лору марс бедар турну албандиан на туннеле хаястани харапет утян, бна пахпан утян на хар утян, бна пахпан утян еве дешки тештякан мармни хекавар ягише тештерьянин. Срутин таткум кнарк велен мишарк бна пахпанакан харцер, воронцит амене харатапе, а порини антарахатум нерикан хман антражеш тутюнне. Это зот утюн нерих антри оринакан лутману хинериев, похгорцак тутян мазине арачарк вохтесанюте. Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության բնապահպանության և ընդերքի տեղչական մարմինը ստեղծվել է կառավարության 2017 թվականի համապատասխան որոշմամբ։ Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնապահպանության նախարարությունների ընդերքի տեղչությունների միավորման արդյունքում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ընդունեց տեղչության ղեկավար Եղիշ Տերտերյանին և տեղչության ներկայացուցիչներին։ Հանդիպմանը ներկա էին նաև մարզի ուժային կառույցների ղեկավարներ, Լոռու մարզի դատախազը, տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչներ, պաշտոնյաներ։ Եղիշ Տերտերյանը նախոսեց տեղչական մարմնի ստեղծման նպատակի մասին, աշխատանքում կարևորելով մի շարք գործոններ։ Որ ստեղծված որպես կառույց, շատ կարևորում ենք մեր շրջայցերը մարզեր և կարևորում ենք շատ տեղական ինքնակառավարման մարմինների հետ մեր հանդիպումները, ինչու՞ չէ նաև ուժային կառույցների ղեկավարների տեղական, որովհետև մենք մեր համագործակցությունը առանց փոխադարձ փոխօգնության և փոխհմբռնման չենք էլ պատկերացնում։ Մարզային այցելության ընթացքում վերջինս հայտնեց նաև համոզվածություն այն մասին, որ ակտիվ համագործակցությունից աշխատանքը կշահի։ Արդյունաբերական մարզը նաև բնապահպանական մի շարք խնդիրներ ունի, դրանց կողքին մեծ է նաև անտառահատումների կախման խնդիրը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը նշում է, որ մարզպետանի աշխատակիցների համայնքների ղեկավարների օգնությամբ բացատրական աշխատանքներ են իրականացվում բնակիչների շրջանում ապօրինի անտառահատումներից զերծ մնալու համար։ Վարչապետի հետ քննարկելուց մենք հասկացանք, որ պետք է գյուղացիների համար հատուկ պատուհան բացվի, որպեսզի իրենք իրենց ձմռան ռիսկով վարելափակի խնդիրները կարողանան ինչ-որ չափով կարգավորել։ Հատկապես մեր մարզում, որ անտառներով հարուստ է հանրապետության մնացած մարզերի հետ համեմատ, և բնակչությունը սովոր է եղել, որ իր ձմռան փայտը պետք է հենց մարզի ներսից ապահովի, և սա բերում է լրացուցիչ դժվարություն։ Իհարկե մենք շատ լավ գիտակցում ենք, որ բնապահպանական խնդիրները մեզ համար շատ ավելի կարևոր են, քան տեսարանային այդ պահանջները, ամենայն դեպս պետք է նաև ճիշտ հասկանալ գյուղացիների պահանջին, փորձել ընդառաջել, որպեսզի ձմռան հետ կապված իրենք խնդիրը չունենան։ Սա համատեղ խնդիր է, որ ես վստահ եմ ձեզ հետ միասին մենք իսկ հատեշչությունը ստուգումները իրականացրել 170 000 հեկտար անտառային տարածքում, որն ընդգրկել է Լոռու, Տավուշի և Սյունիքի մարզերը, խախտումներ էլ են արձանագրվել, որոնք շատ շուտով կհրապարակվեն, քննարկվեցի նորակարգային մի շարք այլ հարցեր։ Օրենքի որոշ դրույթների մասին բարձրաձայնեց նաև մարզի դատախազը, տեղչության ղեկավարը հույս հայտնեց, որ վերբարձրացված բոլոր հարցերն ու խնդիրները կքննարկվեն լուծման ուղիներ գտնելու նպատակով, իսկ նման հանդիպումները շարունակական բնույթ կունենան։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։ Մարզի ղեկավարը նաև ընդունել է նոյեմբերի 5-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքում Ալավերդի, Ստեփանավան, Տաշիր, Աղթալա, Յուլագարակ, Լորիբերտ, Շնող, Օձուն, Մեծավան, Սարչապետ միավորված համայնքների, ինչպես նաև Մարգահովիտ և Շիրակամուտ համայնքների ընտրված ղեկավարներին, շնորհավորել նրանց պաշտոնի ստանձման կապակցությամբ և տվել մի շարք հանձնարարականներ։ Իմ գործընկեր Անահիտ Կարապետյանն է մարամասնում։ Ալավերդի, Ստեփանավան, Տաշիր, Աղթալա, Յուլագարակ, Լորիբերտ, Շնող, Օձուն, Մեծավան, Սարչապետ միավորված համայնքների, ինչպես նաև Մարգահովիտ և Շիրակամույթ համայնքների ղեկավարները Լոռու մարզպետարանում են։ Մարզի ղեկավարը շնորհավորեց նրանց բնակության վստահությանն արժանանալու և պատասխանատու պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Վերջիններից մաղթեց աշխատանքային հաջողություններ և համայնքների բնակության արժանավայել ծառայելու կամք, հաստատակամություն ու կարողություններ։ Վստահ եմ ու համոզված, որ ժողովրդը, եթե վստահել են, դուք աշխատանքը պատվով են կատարելու։ Մարզպետը կոչ արեց նաև հաճախակի լինել բնակավայրերում, հաղորդակից դառնալ բնակիչների խնդիրներին ու կարևոր որոշումներ կայացնելուց առաջ հանրային քննարկումներ կազմակերպել։ Մարզպետի տեղեկացմամբ մարզի 113 համայնքներից խոշորացման գործընթացի իրականացման արդյունքում ներկայումս մարզում առկա է 56 համայնք։ Գործընթացը կշարունակվի նաև հաջորդ տարի և արդեն հաջորդ տարեվերջին համայնքների թիվը կհասնի 25-ի։ Դեռ չեն խոշորացվել Սպիտակի և Ուղարկի տարածաշրջանները։ 2018 թվականին մենք անպայման խոշորացման պրոցեսի մեջ ենք մտնելու և ամբողջ մարզը արդեն
խոշորացնելու ենք համայնքները և ունենանք մոտավորապես այսին թվարկած 20-25 մաքսիմում համայնք։ Ավագահների թիվն էլ բնականաբար կկրճատվի և մենք եթե նախկինում ունեին 677 ավագանի, ես պայդրությամբ ունեմ 432, Սպիտակի և Գուգարքի տարածաշրջանների թիվը ավագանիների և համայնքի ղեկավարների է նույնա, բայց 2018 թվականից հետո բնականաբար ընդեղ է կփոքրանա, և մենք ամբողջ մարզի կտրվածքով ունենանք խոշորացված համայնքի։ Համայնքների ղեկավարներին տրվեցին նաև մեթոդական ցուցումներ իրենց գործառույթների հետ կապված, մասնավորապես հանձման, ընդունման գործընթացը պատշաճ կազմակերպելու նպատակով։ Մարզի ղեկավարը պահանջեց աշխատանքներն այնպես կազմակերպել, որպեսզի այս ընթացքում համայնքների բնակիչները չտուժեն։ Նմանատիպ հանդիպում խորհրդակցություն էր մարզպետի հանձնարարության փոխմարզպետները անցկացրել նաև մարզի տարածաշրջաններում, որտեղ արդեն կան նորընտիր ղեկավարներ։ Այստեղ էլ խոսվել է անելիքներից, տրվել է մեթոդական ցուցումներ իրենց գործառույթների հետ կապված։ Տաշիրի և Ստեփանավանի նորընտիր ղեկավարներին շնորհավորելու էր գնացել փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, իսկ Թումանյանի տարածաշրջանում եղել է Արսեն Դարփինյանը։ Օրակարգային հարցերի գլխավոր կետում դարձյալ բեղնավոր աշխատանքի մաղթանքն է եղել։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռի Բերդամայնքում սոցիալական տնտեսական միջավայրի բարելավմանը նպաստելու նպատակով ստեղծվել է ուսումնամեթոդական և մեղվաբուծական կենտրոն։ Առաքելությունն է բարելավել մեղվաբուծության մակարդակը, զարգացնել կենտրոնի շահառուների գիտելիքները, հմտություններն ու կարողությունները։ Կենտրոնի գործունեության մասին է պատմում իմ գործընկեր Վաչե Մադինյանը։ Խաչատուր Բալայանը, շարունակելով հոր և պապի աշխատանքով, քեզ երկար տարիներ զբաղվել են մեղվաբուծությամբ, օգնել սկսնակներին արժեքավոր խորհուրդներով և կիսվել իրենց փորձով, այսօր ունի մոտ 5 տասնյակ մեղվա ընտանիք և համայնքում միակն է, ով զբաղվում է մեղվաբուծությամբ։ Մեղվաբուծությունը մեր ընտանիքում եկել է դեռ պապական ժամանակներից։ Ես հիշում եմ իմ պապիս օրոք, երբ որ ինքն էր զբաղվում, նորից 40-50 մեղվա ընտանիքներ ունեինք, իրենց հետո անցավ իմ հայրիկիս, հայրիկից հետո ես եմ զբաղվում, այսինքն ինչքան իմ գիտակից կյանքում հիշում եմ, ունենք մեղու և զբաղվել եմ, ունեցել ենք։ Լոռի Բերդամայնքում սոցիալական տնտեսական միջավայրի բարելավմանը նպաստելու համար զինվորի մայր աջակցություն կանանց և երեխաներին Արեգունի ՍԶՀԿ-ների կողմից իրականացվող ծրագրով ստեղծվեց ուսումնամեթոդական մեղվաբուծական կենտրոն, նպատակ ունենալով բարելավելու մեղվաբուծության մակարդակը, զարգացնելով կենտրոնի շահառուների գիտելիքները, հմտություններն ու կարողությունները։ Մենք որոշեցինք այստեղ ոչ միայն հիմնել մեղվաբուծական ինչ-որ մի միավոր, այլ սկզբից սովորեցնել իրենց այդ մեղվաբուծությանը, որպեսզի իրենք գրագետ, ճիշտ ընկալումով մոտենան և ի վնաս չաշխատեն, այլ ի օգուտ իրենց ընտանիքների։ Ծրագիրը տևելու է մոտ 1 տարի, որի ընթացքում շահառուներին, որոնց կազմում են զինվորի մայրեր, առողջական խնդիրներով զորացրված զինվորներ կամ նրանց ընտանիքների անդամներ, ռազմական գործողությունների ժամանակ զոհված զինծառայողների ընտանիքների անդամներ, սովորեցնելու են ինչպես զբաղվել մեղվաբուծությամբ։ Ուզեցինք ինչ-որ մի բանով աջակցել մեր մայրերին, որոնք կարողանան հիմնավորեն իրենց կյանքը, օգնեն իրենց ընտանիքներին, իրենց տղաները, երբ որ ծառայության են գնում, իրենք զգան, որ իրենց ընտանիքները ապահովված են։ Դա կարելի էր անել և գյուղատեսական տարբեր գործիքներով, հա, բայց մեղվաբուծությունը ավելի եկամտաբեր և ավելի հետաքրքիր ու ավանդական մի գործունեություն է։ Ապիլայֆ ուսումնամեթոդական մեղվաբուծական կենտրոնի ստեղծման ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից իրականացվող փոքր դրամաշնորհային նախագծի շրջանակներում։ Մեր նախաձեռնությանը ավելի քան 140 կազմակերպության կողմից ներկայացվել է 60 ծրագիր, որից հաղթել է 17-ը, որոնցից մեկը այս ծրագիրն է, որի կապակցությամբ շնորհավորում եմ ձեզ և մաղթում եմ նորանոր հաջողություններ։ Դասընթացի ավարտին մասնակից ընտանիքներին կտրվեն պետական մեղվա ընտանիքներ, որպեսզի կիրառեն ստացած գիտելիքներն ու զարգացնել մեղվաբուծությունը։ Վաչե Մատինյան, Վոլոդյա Ավոյան, Մոլորակ, Լոռի Բերդ։ Այսօր աշխարհում նշվում է ուսանողության օրը։ Միջազգային ճանաչում ստացած այս տոնի արմատները գալիս են 1939 թվականից Չեխոսլովակիայում տեղի ունեցած ուսանողական ցույցերից։ Ներկայումս Հայաստանում տոնը նշվում է ընդգծելու համար ուսանողության ներուժը հասարակության մեջ։ Թե ինչպես են օրվա հերոսները իրենց տոնը նշել Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում, ներկայացված է թողարկման հաջորդ ռեպորտաժում։ Երիտասարդության ամենապայծառ ու հիշարժան տարիներն ուսանողական տարիներն են։
Аравели жаржанен хенц иренц, узанагутяна навидвас тонакан орэйра. Орийска пэстон дартснелу, умимян цурахатснелу арит стэхцэлэйн, Хайстани азгайн политехникакан хамалсарани ванаджори маснатюхи усаногнэрэ. Нахамэлгайн цирагир, апанаев зэрки ашхатанкнэри цуцахандэсэйн казмагерпэл. Нахадзэрнутюн нажана цэлэр инчпэс хандисаканнэри, айнпэс эл бухи профессор адаса хосакан казми ев тнорийнутян хаванутяна. Бухи маснатюхи тнорэн Армен Харатяна барцэр гнахателов санэри джанкэрэ, нахшнорхаворэц нэрканэрин, апам вахтанкнэр хагэц. Այսօր տոնական օր է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Ես շնորհավորում եմ ողջ Հայաստանի ուսանողությանը, մեր աշակերտներին, ապագա մեր ուսանողներին այս գեղեցիկ տոնի արդիվ։ Ուսանողությունը միշտ էլ երկրի շարժիչ ուժն է, այսպես ասած լոկոմոտիվն է, բոլոր նոր գաղափարները, նոր աշխատանքները գեներացում են նրանց կողմից։ Ես ցանկանում եմ, որ մեր ուսանողները ապրեն, աշխատեն խաղաղ երկնքի տակ, լինեն առողջ, իրենց ուսանողական տարիները լավագույնս օգտագործեն իրենց ուսումնառության համար, գիտելիքների զարգացման համար, որպեսզի կարողանան հետագայում իրենց ուժերը ներդնեն մեր հայրենիքի բարգավաճման համար, ի նպաստ և զորացում են հայոց պետականության։ Մաղթում եմ նաև, որ այս տարիները, ուսումնառության տարիները լինեն իրենց համար բովանդակալից, ոչ միայն ուսումնառության առումով, այլև նաև գեղեցիկ, լավ, բերկրալից ուսանողական կյանքի առումով։ Շնորհավորանքի խոսքերն ուղեկցեցին օրվա հերոսներին, վաղարավոտից դասախոսների ու ընկերների մաղթանքներն էլ չուշացան, բեղմնավոր ուսումնառությունից, դասերից ու քննություններից զատ, չմոռանալ նաև ժամանցի մասին։ Շնորհավորում եմ մեր ուսանողությանը այս տոնի կապակցությամբ և ուրախ եմ, որ մեր ուսանողները ակտիվ կերպով փորձում են նշել իրենց իսկ տոնը, ցանկանում ենք, որ այն գիտելիքները, հմտությունները, որ ձեռք են բերում պոլիտեխնիկ ընտանիքում, հետագայում օգտագործեն իրենց համար լավ աշխատանք գտնելու մեջ։ Եթե ունենանք լավ երիտասարդներ, բանիմաց երիտասարդներ, բանիմաց ուսանողներ, մենք կարող ենք իրենց կերտած երկրում ունենանք պայծառ ապագա։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ, ցանկանում եմ գիտելիքներով հարուստ եւ փորձով հարուստ երիտասարդներ ունենանք։ Շատ կարեւոր է նաեւ հասարակական ակտիվությունը եւ ուրախ ժամանց հետաքրքիր առօրյա կազմակերպելը, որը որ նույնպես կարեւորում է ուսանողական կյանքը։ Շնորհավորում ենք ուսանողներին, մաղթելով նրանց նորանոր ծառայություններ ու հաջողություններ ուսումնական գծում։ Բոլոր ուսանողները թող իրենց նպատակներին հասնեն։ Շնորհավորում եմ բոլոր ուսանողներին, ցանկանում եմ, որ ունենան իրենց կյանքում նորանոր ձեռքբերումներ և դնեն վեհ կաղապարներ, նպատակներ և անվերապահորեն հասնեն դրանց։ Ցերեկույթի ընթացքում ուսանողներն ու ավագ դպրոցի աշակերտները հանդես եկան երաժշտական, պարային համարներով, ասմունքեցին ու երգեցին, ելույթներն ընդմիջվեցին ուսանողական կյանքի մասին աֆորիզմներով ու զրույցներով։ Պոլիտեխնիկի ուսանողները թեև տեխնիկական, այլ ոչ թե հումանիտար կրթություն են ստանում, սակայն փաստն այն է, որ տաղանդները նրանց մոտ ոչ պակաս արագ են զարգանում, ասում են Բուհում։ Այստեղ կազմակերպվող համերգային ծրագրերի շրջանակներում իհայտ են գալիս նոր դեմքեր։ Ուսանողները հնարավորություն են ստանում ինքնադրսևորվելու և զարգացնելու բեմական հմտությունները։ Սևան Շահնազարյանը դեռ սովորում է ավագ դպրոցում, սակայն ավագ ընկերների հետ արդեն ներգրավել է միջոցառումներին։ Բիթբոքսի Հայաստանի առաջնության չեմպիոնը վստահ է, պոլիտեխնիկում ուսանողական տարիներն ավելի լավն են լինելու։ Ովքեր չգիտեն, դա բիթբոքսը, դա տարբեր ձայների իմիտացիաներ է, երաժշտական գործիքներ եւ այլն, եւ այսպիսի միջոցառումները շատ են օգնում, որպեսզի աշակերտները ուսանողների հետ համագործակցեն և այսպիսի լավ միջոցառումներ կազմակերպեն։ Սովորում եմ ավագ դպրոցում և ինձ շատ հետաքրքիր է ուսանողական կյանքը և ինձ թվում է շատ հագեցած ուսանողական կյանք ունենամ։ Էլեկտրոգիթառ բաժակներով համար, երաժշտական դուետներ և ոչ միայն, հագեցած միջոցառման ավարտին ներկաները գնահատեցին ուսանողների ձեռքի աշխատանքները, լավագույնները կարժանան աննվերների։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մոլորակի այս հատվածում տեսանյութ նոր մեծ բժշկական կենտրոնի գործունեության մասին ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։
Վանաձորի ՆԺԴ-ի 24 հասցեում գործող Նորմետ բժշկական կենտրոնի մաշկաբանի կաբինետը հագեցած է բոլոր այն սարքավորումներով, որն անհրաժեշտ է ժամանակակից ծառայություններ մատուցելու համար։ Մազաթափությունից մինչև մաշկի մանրեային հիվանդությունների, ալերգիաների ու սնկային հիվանդությունների ախտորոշում և բուժում, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները գերժամանակակից սարքավորումների շնորհիվ, ամենակարևորը ախտորոշումն իրականացվում է ճշգրիտ, որն էլ հնարավորություն է տալիս, որ հետագա բուժումը կազմակերպվի ինչպես հարկն է մաշկաբանի անհրաժեշտ բուժօգնություն ստանալու համար Լոռու մարզից դուրս գալ հարկավոր չէ, վստահեցնում են Նորմեդում։ Տեղում եղած հնարավորությունները չունեն շատ կլինիկաներ, ինչպես մարզում, այնպես էլ մայրաքաղաքում, ուստի ՆԺԴ-ի 24-ը արդյունավետ բուժման համար լավագույն հասցեն է։ Նորմեդ բժշկական կենտրոնի մաշկաբանության և սերավարակաբանության կաբինետը համալրված է անհրաժեշտ տեխնիկայով և սարքավորումներով, և կատարվում է ժամանակակից և անհրաժեշտ հետազոտությունները լաբորատոր և գործիքային, ախտորոշումը ճիշտ ախտորոշելու և բուժումը ճիշտ հետագայում կազմակերպելու համար։ Առավելությունները ես նոր նշեցի, որ մեր մոտ կատարվում է ժամանակակից լաբորատոր հետազոտությունները հիմնականում, և ունենք ժամանակակից սարքավորումներ։ Դե մաշկաբանությունը ավելի շատ առասարակ մենք գիտենք, որ հիմնված է բժշկի գիտելիքների և բժշկի տեսածի վրա։ Լաբորատոր և ախտորոշիչ մեթոդները շատ քիչ են մաշկաբանության մեջ։ Ինչ որ անհրաժեշտ է, ինչ որ պետք է, մենք ունենք անհրաժեշտ հետազոտությունները, որոնք կատարվում են բոլորը տեղում։ Նորմետ բժշկական կենտրոնի բարձր որակավորում ունեցող մասնագետների ալերգոլոգ, գաստրոէնտերոլոգ, էնդոկրինոլոգ, լոր, բժիշկ, նյարդաբան թիմային աշխատանքի շնորհիվ հնարավոր է դառնում բազմակողմանի և անհատական մոտեցում ցուցաբերել յուրաքանչյուր հիվանդին, որն օգնում է հիվանդությունների ճիշտ ախտորոշման և արդյունավետ բուժման կազմակերպմանը։ Քանի որ մաշկը մեծ նշանակություն ունի միջանձնային հարաբերություններում, նրա տարբեր ախտաբանական վիճակների ժամանակ դիտվում են հոգեբանական խնդիրներ։ Բուժման ընթացքում ցուցաբերվող անհատական հոգևերլուծական մոտեցումն էլ հանդիսանում է արդյունավետ բուժման գրավական, այսպիսով մաշկային հիվանդությունների կանխարգելում, ախտորոշում և բուժում, որը կատարվում է ժամանակակից գիտական մակարդակով, ապացուցողական բժշկության համաշխարհային ստանդարտներին համապատասխան։ Կենտրոնի նյութատեխնիկական հագեցվածությունը հնարավորություն է տալիս ստանալ առավելագույն արդյունք սեղմ ժամկետներում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այժմ լուրեր աշխարից Blitz News-ը ներկայացնում է մոլորակի լրատվական թիմը։ Խոշոր ավտովթար Վանաձորում Դեմիրճյան փողոցում իրար են բախվել Nissan և Mercedes մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով վիրավորները տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն, նրանց վիճակը ընդունման պահին գնահատվել է միջին ծանրության։ Եվս մեկ ավտովթար Լոռիում Ստեփանավանում Opel մակնիշի ավտոմեքենան կորցնելով մեքենայի կառավարումը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել ճանապարհի եզրի բետոնե հատվածին, այնուհետև օդ է բարձրացել և բախվել կայանված Mercedes մակնիշի ավտոմեքենային։ Վթարի հետևանքով վիրավորներ չեն եղել։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը շնորհավորել է ուսանողների միջազգային օրը, մաղթելով նվիրական իղձերի իրականացում հաջողություններ ուսման մեջ, պայծառ ու հուսալի ապագա։ Վանաձոր Կիմպրոմ 94 տոննա ամոնիակը կոտարվի, այնից վստահեցնում են, որ քննարկումներ ու բանակցություններ են տարվում այն բոլոր կազմակերպությունների հետ, որոնք իրենց արտադրության մեջ ամոնիակ են օգտագործում։ Այսօր Հոլիվուդի ամենահայտնի ռեժիսորներից մեկը Մարտին Սկորսեզեն, որը նաև ոչ պակաս հաջողակ պրոդյուսեր ու սցենարիստ է, նշում է ծննդյան 75-րդ տարեդարձը։ Ճապոնական Nintendo ընկերությունը բանակցություններ է վարում Super Mario Bros. Անիմացիոն ֆիլմի նկարահանումների շուրջ։ Mario խաղի մոտիվներով առաջին գեղարվեստական ֆիլմը նկարահանվել է 1993 թվականին և ստացել Mario Super Եղբայրներ անունը։ Իտալացի երգիչ Ալբանոն, ով առավել հայտնի է Ռոմինա Պաուերի հետ դուետով, կդադարի երգել հաջորդ տարվանից։ Գազետարուի փոխանցմամբ 74-ամյա արտիստը կդադարի իր երաժշտական կարիերան 2018 թվականի դեկտեմբերի 31-ին, որից հետո ավելի ակտիվ կսկսի զբաղվել գինեգործությամբ։ Կոմպոզիտոր ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Ռոբերտ Ամիրխանյանը նշել է ծննդյան 78-ամյակը։ Տոնական օրը կոմպոզիտորը Մոսկվայում է գտնվել Ռուսաստանում Հայաստանի մշակույթի օրերի շրջանակում։
Բրիտանացի դերասան Ջուդ Լոուն առաջին անգամ ներկայացել է երիտասարդ կախարդ Ալբուս Դամբլդորի կերպարով։ Նրա նոր կերպարը կարելի է տեսնել «Ֆանտաստիկ գազաններ» և «Որտեղ գտնել նրանց» ֆիլմի սիքվելի թիզերում։ Ոչ բոլոր հեռուստանախագծերն են, որ նաև բեմական ճակատագիր են ունենում Full House-ին, սակայն դա հաջողվեց։ Հիմա տարեկան գոնը մեկ անգամ շրջակայում է հայաշատ երկրներում, հայկական հումորը հասանելի դարձնելով նաև դրսի հայերին։ Այս օրերին էլ Full House-ի անձնակազմը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հեղինակավոր Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպության Լոս Անջելեսյան կոմիտեն հետմահու Promise Award մրցանակ է շնորհել հայոց ցեղասպանության մասին խոստումը ֆիլմի համանուն սաունդթրեքի հեղինակ կատարող Քրիս Քորնելին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատվոշքանշանով է պարգևատրել երգիչ Ֆիլիպ Կիրկորովին, երկրի էստրադային արվեստի զարգացման բնագավառում ունեցած մեծ ավանդի, ինչպես նաև բազմամյա արգասապեր գործունեության համար։ Հաջորդիվ եղանակային կանխատեսումներն են, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, բարևցեց։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 18-ին 19-ի գիշերը, 20-ից ցերեկը, ինչպես նաև 21-ին և 22-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ 19-ի երեկոյան ժամերին, 20-ի գիշերը շրջաների զգալի մասում սպասվում է անձրև։ Քամին արևմտյան մինչև 8 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 20-ի գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Լեռու մարզում ջերմաստիճանը առայժմ էական փոփոխություն չի կրի, պահպանելով դրական ջերմաստիճանը։ Դաշիրում կդիտվի 2-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Գիշերը սպասվում են տեղումներ, սակայն առավոտից սկսած կդիտվի միայն անպամածություն, որը կպահպանվի մինչև 3-ով։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 6, ցերեկը 9 աստիճան տաքություն։ Գիշերը եւ առավոտյան սպասվում են տեղումներ, որոնք կեսօրին կդադարեն, բայց անպամածությունը կպահպանվի։ Սպիտակում կգրանցվի 0-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Այստեղ ամբողջ օրվա ընթացքում կդիտվի արևային պարզ եղանակ։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 1, ցերեկը 10 աստիճան։ Սկսած առավոտից մինչև 3-ը սպասվում է անպամածություն, սակայն արևի օղեկցությամբ։ Վանաձորում նոյեմբերի 18-ին կգրանցվի 3-ից մինչև 16 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում առավոտն ու կեսօրը կանցնեն թեթև անպամածությամբ, բայց ամբողջ օրվա ընթացքում կդիտվի առավելապես արևային եղանակ։ Երևանում կանխատեսվում է 1-ից մինչև 15 աստիճան տաքություն։ Աշնանային ջերմ արևն ամբողջ օրվա ընթացքում կշողա երկնքում առանց որևէ անպամածության։ Աստղային անձրևի բոլոր սիրահարները պատրաստվում են հետևելու ամենամյա այս գեղեցիկ երևույթին, այսպես ասած Լեոնիդ մետեորիտների հոսքին։ Այն տեսնելու առավել իդեալական ժամանակահատվածը կլինի նոյեմբերի 17-ի ուշ երեկոյան և 18-ի լուսաբացին նախորդող ժամերին։ Քաղաքի լույսերից հեռու մութ երկնքում հնարավոր է տեսնել նույնիսկ 10-ից մինչև 25 աստուկներ մեկ ժամում։ Այսօր այսքանը եղանակի մասին։ Ցտեսություն։